աղջիկներս մեր սուրճը արդեն պատրաստ է, հուսով եմ ձերն էլ է պատրաստ, մի անգամ սկսեցի պատրաստել ձեզը, որ դուք եք ինձ հետ պատրաստել։ Մեր մոտ առավոտ շուտ է, եւ սուրճը սթափվեց, նեն սիրուն էսպես փրփուր էր։ Պատրաստում եմ գնալ գինեկոլոգիս մոտ, մոտավորապես արդեն մեկ ամիս է չեմ գնացել, պետք է շուտ գնամ տաբնետներ կաքսերոքսանեմ եւ տանեմ։ Այնպես որ ժամը 10-ին պետք է այդ մոտ լինեմ, բայց հիմա ժամը 9-ն է, արագ սուրճը սխմեմ եւ ճանապարհ ընկնենք։ Երեխեք ճանուքել եք ինձ նման, հենց գիտեք ինչ որտեղ եք գնալու, ամբողջ գիշեր անհանգիստ եք քնում։ Ես ժամը 5-ից աչքերից բացում, փակում, գիտեմ որ 10-ին եմ գնալու, բայց չեմ կարողանում քնել։ Անթադ մտածում եմ հեսա կարողա քնեմ, աչքս կպնի ուշանամ ու այդպես անթադ արթնանում քնում եւ արդյունքում աշկես էսպես սորել է, հաճա, շատ հով եղ անակ է սոր, ինձ թվում անձրևել է կարում, շատ հով անք, հոմի ինձ, ես կար մի ժէ, շորի կսեմ սրուն հակե, ան, այան, կով է նեպելա, Դոբրի ուտրա դարագի է մայի, դոբրի, Ենչ շոր է սատվում, ասմ արսիկը պրինցեսա է շոր ատանք է։ Սվիմ այլի, որ տանս գնում եմ։ Մամա։ Ես ինչ մա տանի է, Մարիա, ես ում նա։ Որ մամա։ Ես է գտեր։ Մանա գում սիրուն ա Մարիա է մա տանի։ Միշեր իսմի բաների մաշներ։ Շատ սիր Ելուներս ելուս մեկ անգամ ենթարկեցի, հա, ուղթի, ինչ սիրում է, մատներն ացուս տարի քանի գյուղները, հա, ես էլ երբեք մանի գյուղ չեմ, էլ մատնարդարման չեմ, երբեք ասելով, այսինքն անընդհատ, այլ հենց անհրաժեշտ եղավ այդ ժամանակ, լտեսեք հանդրը։ Եղ ուներիս կեսը չկա է, որ տակ ջրի մեջ ես մսնում, մի անգամից մարմարում է։ Մի խոսքով ուժման ընթացքի մեջ է, եկավ։ Եսա։ Սա բարև ձեզ։ Գնանք բժշկի։ Դա։ Ինչ ասես բժշկին, հլասը։ Մարիան է նորը որտեղ էր ընգրել, հլա պատմի, ուր է իր գնացը։ Մարիան գործի ագնաց է, որտեղ, ճամ, չի տեսի Մարիան իր կսեսապես, ճան ջրի գով, ասկեր ճան ջրին, Սաքշեր ոնց հակնեան, բավաքն է, ճան, ճանա, ես ասում է մամաներ չի խանում, ու, այդպես էրեղ եք, կոպեներ ասկամ եք ու ճանապար ընդնեմ, գնա ճան ջին չկա ու տինք, իսո լավ ծուրտա, ծրտեց ես, թազա բանա, ռասիան, պերվվեյու, Будет штрафовать 1500 рублей. Ничего. Персон нарушений кадарелу. Меги первый юн кармен квартирет на студен. Ассии, ботатинка! Тантелели? Да, тантелели. Ну, лен кце. Каруга армений, чего не пан похви. Орори ми закон похви. Пан похви, ма 1500 рублей штрафовать. Հաղջիկներս գյորդին աշխատանքիտում վերադարձավ և միասին գնացին մի սարնելու հիմա առավտիստան միչեր էին կնել տավարի միսը, այս էլ է տավարի միս,
է թավի աստրերն, հա, բդիկները, ամբողջական մասը։ Հիմա պետք հաց կտրատեմ, լվանամ և կասեմ վերջապես գինեկոլոգս ինչ ասեց, ինչեր այն ձնի սպահանջվում, որ անեմ, մի խոսքով ընթացքում ձեր հետ կիսվեմ։ Հիմա մաքրեմ, լվանամ, ես կաշի ազերկեմ, կաշին հեռացնեմ, հա, և այդպես կանցնենք առաջ։ Երեխեք ջան, միս արդեն պատրաստ է, Գյորգին կտրատեց, լվացել եմ, իսկ հիմա անցնում ենք համեղ բաղադրատոմսի։ Սիրելիներս, ինչպես նշեցի առավոտ շուտ, գնացել է գինեկոլոգի մոտ և ինչ նշանակեց ինձ գինեկոլոգս։ Հիմնականում նայեց բոլոր անալիզների պատասխանները և ամբողջովին փոխեց իմ սննդակարգը։ Սննդակարգիցս հեռացրեց հացը, բացարձակապես ես պետք է հաշչուտեմ, հատկապես սպիտակ հացը, հա, հաց, բուլկեղեն, խմորեղեն, այտենց ոչինչ պետք է չուտեմ, նույնիսկ քաղցրեղեն, ասում շատ ես քաղցրուտում, ասում եմ ես հենց մտնում եմ խանութ, ես ինչ չեմ կարողանում տիրապետել, մի անգամից վերցնում եմ շոկոլադ և ուտում եմ տարբեր տեսակի շոկոլադներ, ես երեխեք ջան, վերջի երկու ամսում ես այդպես բղլիկացել էի և բավականին չարաշահել էի քաղցրը, հա, և ասեց ընդհանրապես չես ուտում քաղցր, շաքարը հեռացնում ես օրգանիզմից, մի խոսքով այսպես պետք ամենակ սնվեմ բրնձով, ոսպով, գրեչկայով, հնկածավարով, ամեն օր պետք ա ուտեմ պարտադիր տավարի միս, հավի կրծքամիս, որտեղ որ ընդհանրապես յուղեր չեն պարունակում, մրգեր շատ պետք ա օգտագործեմ, ժամը 4-ից հետո միրգ պետք ա չուտեմ, այսպես բոլոր մանրամասը ինձ ներկայացեց ինչ պետք ա անեմ, ինչու ա փոխել իմ բոլոր սննդակարգը, երեխան բավականին կրուպնի է, հա, խոշոր է և ասեց, ցածր է, հա, ինքը վերև չի բարձրանում, որտեղ թմբլիկ է, չի կարողանում վերև ներքև բարձրանա, 50%-ից էլ ներքև է, կարծեմ 28%-ը ներքև է, և այդ պատճառով ես պետք է բացարձակապես առողջ սնվեմ, որպիսի երեխան թեթևանա, հա, իր քաշը նորմալնի լինի, որպիսի ինքը իր քաշը մի փոքր քցի, այսինքն շատ թմբլիկ չլինի, կարևորը առողջ լինի։ Եվ այդպես երեխեք ջան, ինչը վերաբերվում է բալիկին, պետք է չմտածենք մենակ ուղեղով, որ երկու երեխայի, մեր տեղն ու երեխայի տեղն ենք ուտում, որպեսզի երեխեն լավ սնվի, այն որ ասում է կեր, կեր, քո տեղն էլ կեր, երեխու տեղն է կեր, երեխու համար ես կոմեմ կոն, չէ, դու քուչապաբաժինը պետք է ուտես, իսկ քեզանից երեխեն իրան ինչքան անհրաժեշտ է, ինքը կվերցնի։ Ինձ ասում են Աննա ջան, ինչ մտքովը տանցնում է կեր, ոչ մի բանին մի նայի։ Հականաբար երեխեք ջան, ես այդպես չափից շատ չեի ուտում, այո, օգտագործում էի ամեն ինչ, ուտում էի, օգտվում էի ամեն ինչից, բայց հիմնականում երեխեն թմբլիկացել է շատ քաղցր օգտագործելուց, ես ահավոր քաղցր շատ էի ուտում, Էրիկին տանում էի, լոգոպետի քաղցր էի առնում ուտում, դպրոց էի տանում քաղցր էի առնում ուտում, տուն էի գալի քաղցր էի բերում, տանն էինք ուտում քաղցր, մի խոսքով այսպես շոկոլադը շատ էի չարաշահել և այդպես ինքը ասեց հենց երեխեն քաղցրից ա սկսում թմբլիկանալ, հա, առավոտ շուտ պարտադիր պետք ա մի բաժակ չայ խմեի քաղցր, այդ քաղցրը այսպես մի փոքր ինձ կանգնացել է վտանգի առջև, բայց ես ինքս շատ լավ հասկանում եմ, որ պետք է չօգտագործեմ և բացարձակ սնվեմ առողջ, որպեսզի կարողանա երեխեն իր քաշը փոխել, հա, մի փոքր այսպես նեժնի-մեժնի դառնա, մի խոսքով այդպես երեխեք ջան, ինձ մնացած անալիզների պատասխանները ամեն ինչ շատ լավ էր, սկրինինգը նույնպես շատ լավ էր, այդպես հիմա պատրաստում եմ համեղ բանջարեղենային, կարելի ասել ապուր, կարտոֆիլով, դդմիկով, ծմբուկով, պղպեղով, լոլիկով, սոխով, այստեղ սոխառածը արդեն արել եմ, ինչպես տեսակ սոխը, լոլիկը, պղպեղը այսպես լավ կարմրացրել եմ, ավելացնում եմ սև պղպեղ, կարմիր պղպեղ, քրքում, հիմա մի փոքր էլ կավելացնեմ ջուր, որպեսզի ինքը մի փոքր լավ եփի և և կավելացնեմ սմբուկը, դդմիկը արդեն կտրատված, ձեզ հետ համ խոսում էի, համ կտրատում էի։ Այդպես աղջիկներս, ամենավերջում մի փոքր աղ կավելացնեմ, նույնիսկ աղը չափ ունի, աղը պետք չէ շատ չարաշահել, որ աղի համը մի անգամից զգացվի, աղը նույնպես շատ քիչ ենք օգտագործելու։ Իսկ ամենավերջում կավելացնեմ մաղադանոսը։
Եվ աղջիկներս թողնելու եմ եփի այնքան, որպեսզի սմբուկը ընդհանրապես չերևա իր մեջ, այսպես հալված լինի, հա ես շատ եմ սիրում, որ հալված լինի, եթե ճաշերի մեջ սմբուկը սև երևաց, ես այդ ճաշերը չեմ կարողանում ուտել, պետք է սմբուկը լավ եփված լինի, որ ընդհանրապես չզգացվի մեջը սմբուկ կա, հա ուտեստի, սիրում եմ սմբուկի համը, բայց պետք է լավ ինքը եփված լինի, որպեսզի այդպես սև չերևա, հենց սև եղավ, ես չեմ ուտում։ Վերջում ավելացնում եմ լոբին, լոբի մասին լրիվ մոռացել էի։ Մի խոսքով, մի փունջ համեղ վիտամիններով ուտեստ ենք պատրաստելու միասին, անպայման պատրաստեք, եթե միջև այսօր չեք պատրաստել, և վստահեցնում եմ ձեզ շատ կհավանեք, կարելի ասել ամենօր կպատրաստեք և կհամտեսեք։ Իսկ իմ ամենօրյա այսպես բաղադրատոմսերով, ինչպես եմ ես սնվում այս ընթացքում առողջ, կփորձեմ կիսվել ձեզ հետ։ Պարտադիր չի, դուք սպասում եք բալիկի, թե ոչ, փորձեք սնվել առողջ, որպեսզի պահպանեք ձեր քաշը, ձեր գեղեցկությունը և ամենակարևորը ձեր առողջությունը։ Աղջիկներս, կարտոֆիլը մոռացել էի ասեմ, որ ավելացրել եմ, մանր-մանր կտրատել եմ, որպեսզի ինքեսպես շիրադառնա, հա ճաշը շիրոտ լինի, և ամենավերջում, ինչպես տեսաք, ավելացնում եմ մաղադանոս, սամիդ և համեմ։ Թողնում եմ 5-10 րոպե լիերա և պատրաստ է, կարող ենք համտեսել այս համեղությունը։ Աղջիկներս, մեր համեղ վիտամիններով ապուրը արդեն պատրաստ է, խնդրեմ տեսեք ինչ համեղ տեսք ունի, ախորժելի, հյութին նայեք, երեխեք, ուղակի համեղություն, պատրաստեք սիրով և համտեսեք, և ամենակարևորը եղեք առողջ, գեղեցիկ և խնամված։ Մենք գնացինք հաց ուտելու մեզ բարի ախորժակ, իսկ ձեզ բարի դիտում, եթե դուք էլ եք հաց ուտում, ձեզ էլ բարի ախորժակ աղջիկներս, շնորհակալ եմ, որ կաք և գտնվում եք իմ կողքին։ Ես ձեզ անչափ սիրում եմ և գնահատում։ Մեր տան երեխեքին գրոպե հանգիստը։ Մամա։ Երեխեք նկարչություն են անում։ Մամա։ Այ ջան։ Այեղ Անի։ Այ ասածը сделай Атари։ Սոնեշկա։ Մարիա, ինչ ես նկարում, հլասը։ Յայա, ես օրի։ Հա, ինչ ես նկարում։ Լավ, սկայո։ Ինչ ես նկարում։ Մենակ մի գույնն է, սաղ մուկ։ Դա չնի կիստաչկու, սիտյան յազյալ է լիու։ Արսեն, դու ինչ ես նկարում, սաղ գույները խառնել է իրար Արսենը։ Հաճա։ Դա չնի կիստաչկու, յազյալ է էտա։ Երիկից, մնացած ճրաներկերն է դպրոցից։ Մամա, ավիրեցին։ Դա չնի ատա կիստաչկա։ Հետեր կատնա, բալես։ Մամա, չու։ Չու բերեմ։ Մամա, դա չի մի է դրուգոյ։ Այն մեկ նուր է, պապան կեզ տվեց։ Հա, թազայ է, պապան, հա, լաբեր, բայց բալես, իրանք վերջացնեն նուր գու։ Ոտեղ չի, պապան կուխնի այմ ադր է։ Վերիք իսկ իսկ տշկեք նինչ արին։ Ավիրին։ Աննա, շորցիկը հակից հանի, սաղ ոտերը ներկարավ։